ինչ գործուն եք դուք ազգային ժողովում, էլիտան սովորաբար փողոցում է լինում։ Վաղուց չի եղել ազգային ժողովում, վերջին անգամ եղել է 18 թվականի մայիսի 1-ին։ Ուզում էի տեսնել, ծանոթանալ, որովհետև այս գումարման պատգամավորների երևի 95%-ին չեմ ճանաչում, հեռվից հետևում եմ, եկել եմ ծանոթանամ, շուտ եմ, ճանաչողական, այս կարող եմ ասել, հեռվից հետևելով, իհարկե խոսքը հիմնականում մի քանի օգու Լուսավոր Հայաստանից ճանաչում եմ, Բարգավաճի զգալի մասին ճանաչում եմ, հիմնականը իմ քայլի պատգամավորների մասին է խոսքը։ Ինչ կարող եմ ասել, մի քանիսը վերջացած սրիկաներ են, մի քանիսը հայկականության մեր հոգևոր մշակութային որևէ արժեքի հետ առնչություն չունեն, առնվազն ազդեցության գործակալներ են, մի 3-4 հոգի կան, որ մտքի, հումորի գիգանտներ են, ամեն մի խոսքը, արտահայտությունը շատ ուշագրավ։ Նրանց մասին սփյուռքահայերը արևմտահայերենով ասում են անուշադիր, արևելահայերենով դա դառնում է ապուշ, մի քանի երկրպիսիները կան, բայց մի զգալի մասն էլ նորմալ հայ մարդիկ են, հայ ընտանիքի երեխաներ են, մի մասի ծնողներին եմ ճանաչում, մի քանիսի մայրերին եմ ճանաչում, մի քանիսի հայրիկներին եմ ճանաչում, ես կարծում եմ եկեկավոր եւ հայրիկին եմ ճանաչել եւ մայրիկին եմ ճանաչել։ Իմ գործը հիմնականում այս շերտի հետ է։ Նրանցից ոմանց հետ շփվում եմ, նաեւ առնչվում եմ, քննարկումներ ենք ունենում, ինձ հետաքրքիր է այս տեսակի հայ ընտանիքում մեծացածների հոգեկան, հոգեբանական վիճակը, մտորումները, տեսակետները, կարծիքները, ինչպես են կարողանում այս իրավիճակում շարունակել ծառայել մեկ անձի, որը երկիրը հասցրել է այս վիճակում, սա հիմնական նպատակը։ Նաև ուզում էի տեսնել ռազմական դրությունը, իհարկե բոլոր պատգամավորներն են զրահաբաճկոններով, թե սաղավարտներով, թե նաև ավելի ազատ են զգում, տարօրինակ լռություններ միջոցներում, անսովոր լռություններ, կարծես է սենյակներից էլ շատ դուրս չեն գալիս։ Աշխատասենյակում էլ, նրա աշխատասենյակում պարզեցին, որ մի քանիսը որոշները սրիկաներ են։ Չէ, ինչու, բացարձակ, ես դա հետևելով, կարդալով, ուսումնարարություններով ես եկել եմ, ասացի, ծանոթանալու այն մարդկանց հետ, շփվելու նրանց հետ, ու որ հույս ունեմ, որ այդ մարդիկ դեռ չեն կորցրել իրենց ազգային մարդկային նկարագիրը եւ կկարողանան, դեռ չեմ հասցրել, բայց դեռ այստեղ եմ։ Ես բոլոր մարդկանց հետ մի բացառյալ առաջի 3 կատեգորիաների իհարկե տեսում եմ։ Հերթով ախնդրում եմ, երեխեք ջան։ Գիտեք, դեմքով քչերին եմ ճանաչում, դեռ չեմ հասցրել, բայց հիմա կշրջեմ, կտեսնեմ, էլի թող սրիկաներին հանդիպեմ։ Դասամիջոցը ավարտվի, սրիկաներին հանդիպելու ցանկություն չունեմ։ Պարոն Վարդանյան, տեսա, անցնում էին այստեղ 1-2-ը։ Պարոն Վարդանյան, տարեվերջին Վարչապետ Փաշինյանը հայտարարեց արտահերթ ընտրությունների անցկացնելու մտադրության մասին եւ մատնացից անելով մարո հրապարակը, ասելով, որ պետք է ժողովրդին ազատ կամ արտահայտման հնարավորություն տանք։ Ահա 2 օր առաջ արդեն ինչ փոքր խմբացությունը հայտարարեց, որ արտահերթ ընտրություններ անհրաժեշտ չեն այս ցուցում, ժամկետներ չնշեց, թե երբ են անհրաժեշտ իրենց կարծիքով։ Դրան հաղորդել էին մի շարք քաղաքական գործիչների հայտարարությունները, այդ թվում Ռոբերտ Քոչարյանը, նախկին նախագահ, հայտարարել էր, թե եթե ինչ երկար հարց եք տալիս։ Ես տեսեք, ուղղակի Ռոբերտ Քոչարյանն էլ հայտարարեց, որ եթե նույնիսկ Նիկոլ Փաշինյանը կազմակերպի այդ ընտրությունները, կմասնակցեն, դրան հաջորդեց վերջին հայտարարությունը, դա այսպիսով իշխանությունը փակեց սահմանադրական ճանապարհը եւ ինչ քայլերը պատրաստվում անել շարժումը։ Հարգելի դրագրողներ, նախ այն, ինչ կատարվել է Հայաստանում, Հայաստանի շուրջ Արցախում, բնական է, որ անհրաժեշտ են փոփոխություններ, դա կլինի որ ճանապարհով, ժամանակը ցույց կտա։ Իշխանությունը, իմ քայլ ասվածը, հրաժարվեց իր իսկ հերթական անգամ, իր իսկ խոստումից կամ իր
դիրքորոշումից հրաժարվեց, փոխեց իր դիրքորոշումը, սովորական բան է, բնական բան է։ Բայց եկեք մի բան նայենք, էլի։ Դուք վերցրեք նայեք Հայաստանի սահմանադրությունը։ Հայաստանը Արցախի անվտանգության երաշխավորն է։ Կա այսօր նման բան։ Վերցրեք նայեք Իմքայլի խմբակցության նախընտրական ծրագիրը։ Որևէ բան իրականացված կա այդտեղ կամ այն իրողությունները, որ կային այդ ծրագրում այսօր կան։ Կամ ցանկացած ոլորտ վերցրեք նայեք։ Բնական է, որ լինելու են։ Փորձեց իշխանությունը փակել նաև սահմանադրական ճանապարհը։ Եթե սահմանադրական ճանապարհը փակում ես, լինելու են ցնցումներ, լինելու է հանրային ճնշում, այդ բոլոր հեքիաթները հանրության պահանջ չկա եւ այլ իրենց հերթական ստախոսության պայծառ դրսևորումն է։ Գիտեք, եթե չի լինելու դա, ասված է, չէ՞, խոսք է ասված, չէ՞, եկել է ժողովրդի վրեժի ժամանակը։ Գիտեք, բունկերում ասված խոսքը ավելի շուտ է իրականանում։ Լինելու է ուրեմն ճնշում, լինելու է ուրեմն այս վիճակի փոփոխության անհրաժեշտությունը օր առաջ պետք է, եւ դա լինելու է, եւ որքան էլ սուտ ասելով, խափելով, կեղծելով, փակվելով իրենց սենյակներում, հարյուրավոր ոստիկաններով եւ ընտանգության աշխատողներով, տեսակ արտաշատում ինչեր կատարվում, սա երկ չի։ Իրենք այս երկիրը կործանել են, կործանման եզրեր են հասցրել, եւ իրենք հեռանալու են, ցանկացած սիրով են հեռանալու, սիրով պայքարող շարժման ծրագրում։ Դուք վստահ եմ տեղեկ եք նաև շարժման վերջին հայտարարություններից, արդյունքը առաջիկայում կլինի նոր զարգացումներ, նոր մեթոդներ, շատ ավելի մեծ համախմբում, եւ վստահ եք, որ հասարակության բացարձակ մեծամասնությունը ի հակասությունի տարբերություն իմքայլականների տեսակետի պահանջելու է այս մարտի հրաժարական, այս մարտը կամավոր չի գնալու։ Բայց կուղարկենք հանգիստ եղեք։ Շատ եմ հիշեցնում, որ Ռոբերտ Քոչարյանի ազատություն ռադիոկայանից եք։ Շատ եմ հիշեցնում։ Մի հարց եմ ես ձեզ տամ, էլի։ Մարտանյան, հարցս ավարտվեց, բայց դուք եք հարցերին ձեզ պատասխանում։ Ձեր ղեկավարը, հայկական բաժանմունքի ազատության ղեկավարը պարոն Հրայր Թոմասյանը հիմա էլ է նեղ շրջապատում, Հրայր Համբրազյանը հիմա էլ է նեղ շրջանակում ասում, որ 18 թվականի ձեր ասած հեղափոխությունը իմ ասած իշխանության թավշյա բռնազավթումը ինքն է արել։ Շարունակում է ասել դա։ Այստեղ դուք եք հարցերին պատասխանում, ես ձեզ շարունակեմ հարցից։ Երեք էլ իրավապաշտպաններից մեկը օրինակ մեզ այդ հարցազրույցում ասում են, որ ոչ հաղթելու շանս ունի գործող իշխանությունը, ոչ էլ նախինները, Ռոբերտ Քոչարյանը եւ իշխանականերն են ասում ու հիշեցնում մարտի 1-ը, Ռոբերտ Քոչարյանի քաղաքական անցյալը։ Դուք Ռոբերտ Քոչարյանը որ հայտարարում է քաղաքականություն վերադառնալու մասին եւ ասում է որ կրելու ենք, ինչի հիման վրա է ասում, արդյոք Ռոբերտ Քոչարյանին ներելու է։ Ախիտե դուք նայեք այսօրվա իշխանության կազմը, հատկապես վերջի ամիսներին համալրված կազմը, կառավարության նաեւ, որոնց ես բեսպիլոտիկներ եմ անվանում, մեջները մարդ չկա, բայց վնաս են տալիս անընդհատ։ Դուք կտեսնեք, որ բազմաթիվ ոլորտներում գալիս են աշտոնների մարդիկ, որոնք նախկին չափից դուրս նախկին են։ Պարոն Քոչարյանի հայտարարությունները, հարցազրույցները դուք բոլորը լսել եք, դուք մի բան կարող եք անել՝ համեմատել պարոն Քոչարյանի հարցազրույցները այս բանի, բանը խոսքը չշփոթեք, բունկերից կամ հրապարակային առած ելույթների հետ։ Պարոն Քոչարյանը իր խոսքերն է մեջբերում, կյանքում երբեք ոչինչ կիսած չի թողել։ Վստահ եղեք, որ եթե ինքը մտել է պայքարի մեջ, ուրեմն այդ պայքարը հաջողությամբ ավարտվելու է։ Ուրիշ առիթով ասել եմ, ամեն ինչ կտայի, որ իմ այդ կանխատեսումը իրականություն չդառնա, բայց իրականություն դարձավ շատ ավելիով, քան թե կարելի էր մտածել այդ մասին։ Այո, սա նկատի ունեմ, ես բառացի, ես վերջերս պատահաբար ինչ-որ մեկը դրել էր այդ ելույթը Facebook-ում, նորից նայեցի, չէի հիշում, բայց զարմանալիորեն տեսա այնտեղ նաև, որ խոսել եմ Արցախի մասին, ասել եմ, չեմ բացառում, որ սա անդառնալի ողբերգական հետևանքներ է ունենալու իմ ժողովրդի, հրապարակի հրաշալի երիտասարդության, որոնցից հարյուրավորները այսօր եռաբլուրում են կամ եղբայրական մյուս գերեզմանոցներում, Արցախի
իմ ժողովրդի համար, իմ պետականության համար։ Ցավոք, ցավոք սա այս բանը այդ կանխատեսումը իրականություն դարձեց հնարավոր բոլոր, տեսեք, այլ ընտրանքը մեկն է։ Կամ այս բանը գնալու է ցանկացած ճանապարհով, կամ Հայաստան չի լինում։ Հայաստան, հայաստանցի, հայ մարդ, հայ մտածողություն, հայկական հոգևոր մշակութային առաջնորդող ինչ որ մի հավաքականություն, սա է այսօր այլ ընտրանքը, եւ այդ բոլոր հեքիաթները, թե մարդիկ չեն համախմբում, դուրս չեն գալիս, հանգիստ եղեք, մշտապես ասել եմ, խորքում գուցե դեռ թաքնված, գուցե դեռ ոչ ամբողջական, բայց մեր տեսակը շարունակվելու եւ աշխարհում իր հաստատուն տեղը ունենալու է, եւ այս տեսակը ուղղակի մեր պետական հանրային կյանքից վերանալու է։ Պարոն Վարդանյան, դուք ասացիք, որ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը ոչ մի գործ իր ղեկավարման տարիների ընթացքում կիսած չի թողել, բայց կյանքում, բայց մենք ունենք փաստացի հոկտեմբերի 28, որը չկանխվեց, մարտի 1, որը չկանխվեց, ես հիմա հանրային հեռուստաընկերություն, ես հիմա հարցը հանրային հեռուստաընկերություն, կարելի հարցս ավարտել, հարցը ձեր հարցը պատասխանը դուք ստացել եք, գնացեք զբաղվեք հոկտեմբերի 27-ով, մարտի 1-ով եւ հիմա ինքը հայտարարել, ես չէի վերջացել, պարոն Վարդան, եւ պարոն Քոչարյանը հայտարարեց, որ եթե ինքը լիներ վարչապետ, ինքը կկանխեր պատերազմը, դա ինչպես է գրեսում, ինչպես կմեկնաբանեք։ Թույլ տվեք բացառություն անել եւ հանրային հերթատության հարցին կես բառով պատասխանել։ Դիմեք պարոն Քոչարյանին անձամբ, դիմեք գնացեք հարցադրույց վերցրեք, դիմեք պարոն Քոչարյանի գրասենյակ եւ դեր հարցերը ուղղեք։ Ես Աղվան Վարդանյանն եմ, անհատ քաղաքացի, եւ իբրև քաղաքացի եկել եմ ազգային ժողով ձեզ մոտ։ Քաղաքացիները դուրս չեն գալիս, դուք են նշում եք պարտադիր գնալու այս իշխանությունը, հակասահմանադրական ճանապարհով է գնալու, ավելի քան ինչ ինչ ասել է հակասահմանադրական ճանապարհ, ինչու հակասահմանադրական, ինչպես է գնալու այդ այս ողբերգությունից հետո, եթե տեսեք, նախ իմ այն պատգամավորների մասին ասեմ, որոնց մասին դրական է արտահայտում իմ քայլի։ Դավաճանություն չէ, ընդհակառակը դավաճանի կողքին կանգնելն է դավաճանություն։ Իհարկե, հետագա ապագա դատավորությունը ցույց կտա իրավական առումով դավաճանություն եղել է, թե չի եղել։ Բայց այս ողբերգությունից հետո, այս 3 ամիսների ընթացքում կարչել աթոռից եւ հրաժարական չտալ եւ բունկերներում թաքնվել եւ պատսպարվել ուժային կառույցների հետևում, սա արդեն ինքնին դավաճանությունը Հայաստանի եւ մեր պետականության հանդեպ։ Նախկիների պատճառով է եղել այս պատերազմը, նախկիներից են ժառանգություն ստացել Արցախյան խնդիրը եւ անխուսափելի է, թե պարտությունը, թե աղետալի հետևանքները ով լինել իշխանության։ Հերթական կեղծիկ է, հերթական մանիպուլյացիա, նախկինների օրոք, առաջին նախագահի, երկրորդ նախագահի, երրորդ նախագահի օրոք մենք կարողացել ենք իսկապես ազատագրել Արցախը, ունենալ ուժեղ բանակ, 2.5 տարին բավական էր այս անկարողների, զախողվածների, անհայրենիքների համար, որպեսզի քանդեին ամբողջ ունեցածը։ Եղել են սխալներ, թերություններ, անշուշտ, բայց այնինչ արել են սրանք, սրանք թերություններ չեն։ Պարոն Վարդանյան, 2016 թվականի քարորիա պատերազմը Սերժ Սարգսյանի որ խոստումի դիմաց կասկանեցրեց Ադրբեջանը, արդյոք խոստացել էր տարածքներ տալ, թե ոչ, քանի որ դուք ամեն ինչ գիտեք, սենց հետաքրքրի հարցադրում եք։ Ամեն ինչ չգիտեմ, բայց մի քիչ ձեզանից ավելի գիտեմ։ Իսկ դուք որտեղ եք տեսել, որ պարոն Սերժ Սարգսյանը, երրորդ նախագահը, խոստում է տվել։ Եթե հիշում եք ամբողջ այդ օրերի քրոնիկան, ընդհակառակ Ադրբեջանն էր դիմել Մոսկվային, խնդրելով դադարեցնել։ Հերթով, աղջկան լսենք դուք։ Աղջկան լսենք։ Դուք ով եք։ Ես Հայ Գալուհյան, Անդեյլի գեղեցիկ։ Պարոն Վարդանյան, ասում եք, որ այս իշխանությունը պետք է հեռանա, բայց իշխանությունը հեռանալու մտադրություն չունի, արտահերտությունները էլ հետաձգեցին, ասում են, որ ճանապարհային քարտեզը ավարտվում է ժամկետը հունիսին, այդ ժամանակ արդեն կտեսնենք ընդդիմությունը պատրաստ է արտահերթի, թե չէ, որովհետև իրենք հիմա ցույց տվեցին։ Եկեք դուք ուրիշ բան արեք, եկեք դուք ուրիշ բան արեք, իսկական ձեր գործն է։ Նոյեմբերի կեսերին այս բանը ճանապարհային քարտեզը հրապարակել, անցել է մոտ 3 ամիս, վերցրեք այդ ճանապարհային քարտեզը եւ նայեք 3 ամիս անցել է, ինչ է կատարվել։
հերթական սուտը, հերթական մանիպուլյացիան, հերթական ժամանակ շահելու, իշխանության վրա կարճած մնալու ձգտումը, բայց որ հեռանալու են, վստահ երեք, սիրով, արդեն ասել եմ, սիրով։ Դուք ասացիք, որ Ռոբերտ Քոչյանը կիսա չի թողնում, այսինքն նա հայտարարել էր, որ մասնակցելու եմ և կրելու եմ։ Իշխանական պատգամավոր Հրաչ Հակոբյան ազատության հետ զրույցում ասում էր, որ նա հաղթելու շանս չունի, նրա ժողովրդը չի մոռացել մարտի 1-ը, քաղաքական սպանությունները։ Հրաչ Հակոբյանը ով է այն բանը։ Նա էլ է հիմա զրկված բարոյական աջակցությունից։ Ճորբաներ են կատարում։ Ես ուզում եք, որ ես ներկայացնեմ, մեկնաբանեմ այդ մարդուկի ասածները, մոռացեք։ Սակայն ժողովուրդն է ընտրել այդ ձեր ասած մարդուկների 2018-ին 8000-ից ավելի։ Դուք հիմա էլ գնան ընտրության, հիմա էլ թող ընտրվեն։ Դուք հիմա ընտրությունների պահանջարկ տեսնում եք, իշխանությունը պնդում է, որ չկա պահանջարկ, չկա ընտրությունների, միգուցե պարտադրվի երկու ճանապարհ կա, կամ կպարտադրվի հեռացում, կամ կպարտադրվի ստիպած կլինեն միանգամին իրենց խոսքը փոխել և գնալ ընտրությունների։ Իշխանությունն ասում է, Ռոբերտ Քոչարյանը այս երկրում ընդամենը մեկ բան ունի կրելու՝ պատասխանատվություն, պատիժ, ինչ կասեք այս մասով։ Պատասխանատվություն, իրավական պատիժ կրելու է այս իշխանությունը այն կործանարար հետևանքների համար, որ ունեցել է մեր պետականությունը, մեր երկիրը, Արցախը։ Շնորհակալ եմ։ Իշխանությունների համար